Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Աստված օգնական սրբազանայր։ Ես գոնեմ ապագա իրավաբան։ Նախ շատ շնորհակալ եմ ձեզնից, որ հնարավորություն եք ընձեռել մեզ նման հոգևոր զրույց ունենալու ձեր հետ։ Կարիքը մենք բոլորս ունենք։ Հարցը հետևյալն է, մենք բոլորս մեղեր ենք գործել այս սրբազան պայքարի շրջանակում, արդյոք կլինի համազգային աշխարհություն և ինչ եք կարծում, մեր նախկին ու ներկա ղեկավարները կմասնակցեն այդ ապաշխարությանը, եթե լինի։ Շնորհակալ եմ։ Ուրեմն, հենց այս շարժումը, երբ ես առաջորդվանից ասել եմ, ինքնամաքրման մասին է, և այո, ապաշխարության մասին է, դարձ ունենալու մասին է, մեղքերը ընդունելու մասին է, զղջում ապրելու մասին է, և պետք է այո, համազգային լինի, երբ կլինի, էլ մենք միասին կորոշենք, և կորոշենք այն ժամանակ, երբ որ մենք այդ ճանապարհի ընթացքում կարողանանք նաև այդ մտածումով հասնել մեր բարձրագույն ծրագրի իրականացմանը, որն է մեր ճշմարտության հաղթանակը։ Դա պիտի լինի, ուրիշ ձև չկա մաքրվելը, հաշտությունը ուրիշ ձև ունի։ Տեսեք, մեր Տերը, ես շատ եմ բերել օրինակը, մեր Տերը, երբ բանը մարմին եղավ, Աստծո որդի մարդացավ, մեկ նպատակ էր, մեկ կարևոր նպատակ, հաշտություն ունենալ մարդը, վերականգնելու են խզված կապը, որ մարդու մեղքով առաջացել էր Աստծո և մարդու, և մարդ մարդու միջև, և մարդ առաջագործության միջև, և Աստծո որդու մարդացումը, մարմնացումը մեր Տիրոջ, այդ հաշտության մասին էր, փառք Աստծուն բարձունքներում, երկրում խաղաղություն, մարդկանց մեջ հաշտություն, այս հրճակեցին։ Հիմա, բայց այդ հաշտությունը դժվար ճամփով տեղի ունեցավ, խաչելությամբ տեղի ունեցավ, արյունով տեղի ունեցավ, այսինքն ոչ թե ասում ֆիզիկական արյունով, այլ այդ զոհաբերությամբ տեղի ունեցավ, խաչելությամբ տեղի ունեցավ, որին էլ հաջորդեց հարությունը։ Հիմա մենք գտնում ենք այդ խաչելության փուլի մեջ, և որին հաջորդի հարության փուլը, համընդհանուր հաշտության փուլը։ Հաշտությունն էլ իր հերթին չի ենթադրում չարդարադատությունը, ավելի խորը ենթադրում է արդարադատությունը։ Իսկ նախկին, ներկա ղեկավարները և մնացած բոլորս էլ և նախկինի մեջ ենք և ներկայի մեջ ենք, մեր ապաշխարության ճանապարհը պետք է անցնենք, բոլորը պետք է անցնենք, մաքրվելու մեծ-մեծ հնարավորություն պետք է ունենանք մենք, և այդպիսին հենց այս շարժման նպատակներից մեկն է դա, երբ որ ասում ենք հաշտության օրակարգ, հաշտության օրակարգ, որը սա մասն է խոսում, ամեն մարդ իր չափը բաժնում մեղք ունի, այս ամբողջ աղետի մեջ, մեկը մեծ, մեկը փոքր, բայց դրանց ոչ մի բան չի փոխվում, և որտեղ արդարադատությունն է գործելու նաև, և արդարությունն է գործելու, և այդ սկզբուկից ոչինչ չպետք շեղվի։ Վերջին հարցը, Աստված օգնական սրբազան հայր, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս արևմտյան բոլորի դասելու ու պատասխանելու համար, հարցս վերաբերում է հետևյալ կերպ երևակերպեմ, մենք բոլորս արտասանում ենք դարեր ու այս տարերի խումբը արդեն դառնում են բառեր, ու երբ որ ասում ենք բառերը, դրանք իմաստավորվում են, ուզենայի լսել հենց արժեքի մասին, թե ոնց ենք մենք սահմանում արժեքը, ինչ է արժեքը ու իրենից ինչ է ներկայացնում, և ինչու ենք այդ բառերը մենք արժևորում, ու հենց դրանք են արժեքը, ու երկրորդ հատվածով կուզեի հասկանալ ու տարբերակել, երբ որ մենք շարժվում ենք մեր նպատակների համար առաջ, հանունի համար ու հակայի համար, դրանց տարբերությունը ու ուրենք հասնելու հանունով ու հակայով։ Արժեքի մասին ձևակերպում նորից կասես, ինչ է արժեքը, նայք տեսությունը, տեսությունը, շատ, տեսությունը, տեսությունը, գործ է, վարք է, վարք,
իրականում ինձ համար որևէ ձևով որևէ գաղափար արժեք չունի զրոյը, եթե վարկագիչ ունի, վարկագիծով դրսևորված չի։ Դա միայն կմնա տեսություն։ Հիմա ինձ համար մեծագույն օրինակը Հիսուսի օրինակն է։ Այն դավանանքը, ապրումը, զգացումը, գաղափարաբանությունը, ինչ որ բերելը, ինչ որ խոսելը, նաև վարքով ու կյանքով վկայելը։ Ասում են, լսեք փարիսեցիներ, բայց իրենց ետևից մի գնացեք։ Հիմա ինչ է խնդիրը, արժեքը, արժեքը այս մեր 21-րդ դարում այնքան հարաբերականացվել է, որ մարդն է որոշում ինչն է, ինչ որ արժեք իր համար։ Ասենք, հայրենիքն է արժեք, թե ասֆալտը։ Ունակ, զուտ կենցաղային պարզ սահմանափակ վիճակով ապրել և գնալ մահանալ, թե ձգտել հերոսության ու սխրանքի։ Ի վերջո մարդն է որոշում, ինչն է իրեն հարմար արժեքը։ Բայց բացարձակության մեջ արժեքները ուղղակի անփոփոխելի են, դրանք տիեզերական են, մշտական են, մշտական են, ներկա են, բայց դրանց իրականությունը կարևոր։ Մենք գիտենք քաջությունը ինչ արժեքը, չէ՞։ Մենք գիտենք զոհաբերությունը ինչպես արժեքը, մենք գիտենք ազնվությունը ինչը, արդարությունը ինչը, բայց այդքանը գիտենք, բայց մեր վարքով ինչպես արտահայտվում։ Հետևաբար, տեսեք, եկեղեցին ապրում է, գործում է արժեքից բխած վարկագծով, երբ չի ապրում այդպես համայնքը կամ եկեղեցին, խզումը առաջանում։ Օրինակ, որտեղ է իր արժեքը ստանում, պաշտամունքից, ինչպես։ Հիմա ես կանգնած եմ պաշտամունք Խորանի առջև ժամեկությանը կամ պատարակի։ Ասում եմ, հիշիր Տեր պաշտոնյաներին, հիվանդներին, աղքատներին, բարերարներին, ճանապարհորդներին և այլ երանելին։ Բայց ես դուրս եմ գալիս եկեղեցու հետ բոլորին մոռանում եմ։ Խոսում եմ աղոտք եմ անում խաղաղության մասին այդ պահին այդ կանգնած, որտեղ պաշտամունքային այսպես կոչված պահանջներն են, բայց դուրս եմ գալիս մոռանում եմ։ Խոսում եմ սիրո մասին այդ պահին, քարոզում եմ, խոսում եմ, աղոտք եմ անում սիրո մասին, բայց դուրս եմ գալիս մոռանում եմ։ Բայց իր բարոյագիտականը կալումն ու արժեք բխում է պաշտամունքից, աղբյուրը իր պաշտամունքն է, այն ինչ քարոզումը նայել ապրելու համար։ Հետևաբար այս մանավանդ մեր ժամանակահատվածներում շատ հարաբերական է դարձել, մարդու մեկնաբանության հարց է դարձել արժեքը, բայց բարձր այսպես կոչված տիեզերական տիտում դրանք բացարձակներն են, որոնք մենք պետք է բերենք, դարձնենք կյանք, եթե հավատում ենք, խոսում ենք, ուրեմն նաև գործադրելով, եթե դրա պատճառով ենք, երբ որ իմաստության աղոտք ենք անկան, որևէ աղոտք ենք անկան, ասում ենք, խորելու, խոսելու և գործելու։ Փրկիր չար մտքերից, չար խոսքերից, չար գործերից, բարին խորելու, բարին խոսելու, բարին գործելու։ Այսինքն այս երեքը միասին են, միայն արժեքը ասես հեռավորության վրա, ինք իրենով արժեք ունի, բայց քեզ համար չունի, կյանքում գործադրելիք չի այլևս, մեռած արժեքը ինքը, ամենագեղեցիկը թող լինի։ Երկրորդ ինչ է։ Ինչքան հանուն գաղափարի նպատակը իրականացնես, այնքան հականք քչանա։ Այդ բանաձևը այդ բանաձևը մեր տերն է դիվել։ Ասում է, անօրենության բազմանալուց կցամաքի շատերի սերը, համեմատություն հակադրությունը տեղում է, սիրո առատանալուց էլ կցամաքի անօրենությունը, բնական զգացողությունը, բնական բանը, չէ, հակադարձ համեմատականը։ Այդ ես միշտ կյանքում հանունի դրականի մասին եմ
հետևից եմ գնացի, որտեղ այդպես արևն է դուրս է գալիս, ամեն ինչ չքանում է, այն կեղտը, տիղմը, սա ամեն ինչ վերանում է, մաքրել ես կարողանում դաշտը, լույսը բացվում այդպես է լինում, ինչքան շատանում է դրական հանումը, այնքան քչանում է բացասական ու հական, եւ որքան մնում ես բացասական եւ հակայի մեջ, այնքան լուծում չես ունենում առաջ գնալու։ Ես դրա համար, երբ որ ես ծուցելի բաների ժամանակա օրինակ աղաղակում են, չէ, են ինչ որ աղաղակում են, դժվար է ինձ ասել ինչ են աղաղակում, բայց դա ինչ որ աղաղանում եւ այլն, միշտ ասում մոռացե դա, դրականի մասին աղաղակեք, ձեր նպատակը պիտի լինի սրան հասնելը, սրան եթե հասան, նա ինքնին չեզոքանալու է, ուրիշ ձև չունի որ այդ տիրույթում չի կարող ապրել։